Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը նյարդայնանում, երբ իրեն կոռուպցիայի մասին են հարցնում։ Նիկոլ Փաշինյանի մասին ընդհանրապես մի խոսացեք, որովհետև նա ոչնչություն։ Ուզում եմ, ես դες բաներին քիչ չի տա։ Շատ է լավ անում։ Գիժա։ Դժին ինչ դա ասաստես։ Շո։ Ոչ էլ թաղապետի։ Չեմ կարա ոչ մի բան ասել։ Ընտրում եմ իրան միտու եք։ Դե Զարաբաղցի է։ Դու տեղ թողել են եկի։ Իրա պատճառով։ Չգիտեմ։ Որտեղ հոգեկան հիվանդ է։ Նիկոլ Փաշինյանին Արստեկիձե կարծեմ եսի չի բանա։ Ձեր կարծիքով ինչու է հենց կոռուպցիայի մասին են հարցնում։ Երևի կոռուպցիայի բնակավարում երևի լրիվ ինչ որ աշխատանքներ խոստացել է կատարել ժողովրդին չի կատարել, դրա համար ներվայնանում է։ Հենց այդպես է թվում։ Որովհետև ինքը ջատակովն է կոռուպցիայի, չի ուզում ոչ մեկը կոռուպցիա անեն, որ նկատում է ջղայնանում է։ Ով էլ լինի այդպես կանի։ Որովհետև չգիտես մի մոմենտ դիտավորյալ են անում, մի մասն էլ մարդիկ չեն կարողանում զսպեն իրենց կոռուպցիան։ Դրա համար չի ստացվում կոռուպցիան Հայաստանում վերացնելը։ Դրա համար էլ Նիկոլ Փաշինյանը զայրանում է։ Դա ճիշտ ասած բանը, որ համոզված լինեմ, որ բան լինի, եթեր կգնակ ասեմ, ձերը որ գործակալ, օրագիրն ես, ասեմ, բանը հունական ասացված կա Զևս, если ты сердишься, значит не прав, որովհետև բանը Թավշյա հեղափոխության հիմնական կարգախոսը դա է եղել եւ բանը հաջողության ինդիկատորը ի թիվս բոլոր խնդիրների այդ կոռուպցիայի համար պայքարը ձախողվել է հիմա փաստորեն իր թիմն են քննադատում զանգվածային համակարգված կոռուպցիայի դեմ եւ բնական է տրամաբանական արգումենտ չկա Չերչիլը ինչ է ասում ասում թույլ արգումենտա ձայնդ բարձրացրու